Armen Preslerat-vakan gortzakautsyan Yerevanyan bestseller herinakayin nakhagitn ay shapat nerkayatsnume pastavaveragragan stegtsagortsutyunneri lavaguyn tasnyaka. 10-rd horizonakanume Rafael Hambartsumyani Garegin Nzhdeh kensatarerkutyun mtamasunkner girkhe. Garegin Nzhdehi varkhi arantskayin dervagnere, asuytneri entryanin yev tpagiru antip girkheri u hodvatsneri tsankere ays ashkhatutyune dartsnumen 20-rd dari hayots azatamarti razmagaghaparakan arachnorti masin yuratesak hanyagitaran. Հարուր բիզնես գաղտնիքներ բեսելերի հեղինակ Վահագն Դիլբարյանի երկրորդ 101 բիզնես գաղտնիքներ գիրքը 9-րդ տեղում է։ Այն պարունակում է 101 նոր մոտիվացնող պատմություններ և հաջողության հասնելու գաղտնիքներ։ 101 բիզնես գաղտնիքներ գրքում նույնպես ներկայացված են մարքեթինգային գործիքներ, մոտիվացիոն բազմաթիվ պատմություններ, տասնյակ հաջողագործարանների ու մենեջերների կյանքը, գործունեությունը, քայլերը, բիզնեսում կայացրած որոշումները։ Joe Girardi վաճառի ցանկացած բան ցանկացած մարդու գիրքը 8-րդ տեղում է։ Joe Girardi-ը հայտնվել է Գինեսի ռեկորդների գրքում 13001 հատ Chevrolet մեքենա վաճառելու համար։ Աղքատ սիցիլիական ընտանիքում մեծացած Girardi-ը համաշխարհային բեսելեր դարձած իր այս գրքում պատմում է վաճառողի իր կարիերայի մասին։ Նարինե Բաղդասարյանի Լույսի ճանապարհին գիրքը 7-րդ տեղում է։ Այն յոգայի բազմամյա ուսուցիչ Նարինե Բաղդասարյանի կուտակած կենսափորձի հանրագումարն է։ Գրքում բացված են Լույսին, այն է մարդու մարմնի և հոգու խաղաղության ու ներդաշնակությանը հասնելու Նարինեի դավանած ճանապարհները։ Ջոն Ստերլեքի «Կյանքի 5 մեծ նպատակները» 6-րդ տեղում է։ «Կյանքի 5 մեծ նպատակները» գիրքը ամերիկացի հայտնի գրող միջազգային բեսելերների հեղինակ Քոուչ Ստերլեքի հերթական ստեղծագործությունն է։ Գրքում Թոմաս Դիրել անունով գործարարի օրինակով ներկայացվում են արդյունավետ, սիրված և հաջողակ առաջնորդ լինելու գաղտնիքները։ Կանադացի գրող Ռոբին Շարմայի առաջնորդ առանց պաշտոնի միջազգային բեսելերը 5-րդ տեղում է։ Շարման մոտիվացիայի առաջնորդության և ինքնազարգացման ամենահայտնի մասնագետներից է։ Այս գիրքը հրատարակվել է աշխարհի տարբեր լեզուներով, վաճառվել միլիոնավոր օրինակներ։ 4-րդ հորիզոնականում է Գարեգին Նժդեհի «Չխրատվող ժողովուրդը»։ Խորհրդածությունների և հոդվածների այս գրքում Նժդեհը դիմում է հայ երիտասարդությանը, մղելով ինքնաճանաչողության։ Նա անդրադառնում է մեր բնավորությանը, պատմական առաքելությանը, տարածաշրջանում մեր հնարավորություններին։ Ռոբին Շարմայի «Առավոտյան ժամը 5-ի ակումբը» 3-րդ տեղում է։ «Առավոտյան ժամը 5-ի ակումբը» մոտիվացիոն աշխատություն է, այստեղ Շարման փորձում է ընթերցողին սովորեցնել առավոտյան վաղ արթնանալու խորհուրդը։ 2-րդ տեղում է Ջոն Ստերլեքի «Սրճարան աշխարհի եզրին» համաշխարհային բեսսելերը։ Գրքում հերոսը սեփական կյանքի քաոսից փախչելով հայտնվում է աշխարհից հեռու մի սրճարանում, որտեղ մենյուի հարցերի և մատուցողների հետ զրույցների միջոցով վերագտնում է իր կյանքի իմաստը։ Առաջին տեղում Ռոբին Շարմայի «Վանականը, որը վաճառեցի Ferrari»-ն գիրքն է, որը համաշխարհային բեսսելերների շարքում է։ Վաճառվել է ավելի քան 6 միլիոն օրինակ, թարգմանվել ավելի քան 42 լեզվով։ Գիրքը հասցեագրված է բոլոր նրանց, ովքեր ուզում են փոխել իրենց մտածելակերպը, չեն վախենում դժվարություններից և փորձում են կյանքում առաջ գնալ ու հասնել հաջողությունների։